Ժողովրդահարության բաստիոն կոչվող, հա, կամ հորժորժող երկրում, եթե մարդը վտանգավոր հանցագործ չի կամ հանցագործության պահին չի տեղի ունենում ինչ-որ բան, նման ձևով բերման չեն ենթարկվում։ Ինքնին բավականին կասկածելի և դատապարտելի է նման գործելը ոճը, ընդհանրապես դիտելով Նարեկ Մալյանի բերման ենթարկելու այդ տեսանյութը, ես այստեղ եմ որպես քաղաքացի առաջին հերթին, որովհետև մենք պետք է բոլորս մեր ձայնը բարձրացնենք և թույլ չտանք, որ նման բաներ տեղ ունենան մեր երկրում, այսինքն Նարեկ Մալյանը այդ ինչ մի վտանգավոր հանցագործ էր, հա, ինչ-որ տերորիստ էր, որ նման ձևով իրան բերման են ենթարկում կամ մյուսներին, շատ ցավալի է և շատ կասկածելի, որ նման պահելաձև ունի մեր իրավապահ համակարգը և պետք է հասկանանք, որ ստացվում է մարդիկ, եթե կարող են քննադատել, բարձրաձայն ինչ-որ ոչ հաճելի իշխանության համար ելույթներ ունենան, այդ մարդկանց կարելի է նման ձևով, հա, վերաբերվել կամ օպերատիվ տեղեկությունների հիման վրա բերման ենթարկել, հետո բաց թողել։ Համենայն դեպս մենք պետք է հասարակությանը, բոլոր առողջ ուժերը այս հարցի շուրջ իրենց գնահատականները տան, առաջին հերթին կոչ եմ անում, որ իմ նախկին գործընկերներին, որոնք այս պահին Ստրասբուրգում են գտնվում, ԵԽՎ-ի, ուրեմն ՎՀ ժողովում, Մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահային ազգային ժողովի, անպայման արձագանք են այս հարցերի շուրջ, քանի որ մենք միջազգային կոնվենցիաներով հաստատված, բոլոր միջազգային նորմերով հաստատված օրենսդրություններ ունենք և չի նախատեսվում ուղղակի մարդուն, հա, նման ձևով բերման ենթարկել և նման իրավիճակի առաջ կանգնացնել, շատ դատապարտելի և ցավալի բան եմ համարում սա, մեր բոլորի ձայնը պետք է բարձրացնեն, բոլորը պետք է խոսեն, սա չի կարելի այսպես թողել, եկել է ժամանակը, որ սա արդեն քաղաքականություն չի, սա արդեն պետք է մենք բոլորս հասկանանք, որ 37 թվականին մոտ, հա, ինչ-որ մի վիճակ է, որը բոլորիս է վերաբերվում և յուրաքանչյուր ակտիվիստ կամ քաղաքական գործիչ կամ լրագրող նույնիսկ ապահովագրված չէ, որ վաղը կարող են իրեն էլ բերման ենթարկեն, ասենք գիտեք տեղեկություն ունենք, որտեղ ձեր գրպանում ասենք հակաօդային պաշտպանության ինչ-որ բան ունեիք դրած կամ Իսկանդեր ունեիք, սա շատ վատ է և այդ բոլոլայի սկիզբն է կարելի ասել, հա, որ այդքան խոսվում է, սա է էլի, այսինքն ուրիշ բան ես չեմ տեսնում էլ այստեղ, լոգիկա չկա, համենայն դեպս դատապարտելի է և բանակի օրով նամանավան նման բան անել է, ես կարծում շատ սխալ երևույթ էր և դատապարտելի, համենայն դեպս կարծում եմ բոլորին ազատ կարծակեմ, որտև այդ մարդիկ շատ հեռու են նման մեղադրանքներից և նման բաներից։